Երեկվանից երգչուհի Սիրուշոն իր Ինստագրամի էջում արխիվային լուսանկարների շարք է հրապարակում, ցույց տալով իր մանկության լուսանկարները։ Աստիճանաբար երգչուհին հասավ իր պատանեկության տարիներին, միշտ նորաձև ու օրիգինալ երգչուհին, անգամ հագուստ ընտրության հարցում զուսպել, բայց ունի իր ոճը։ Երգչուհին ցույց է տվել իր ու մայրիկի, երգչուհի Սյուզան Մարկարյանի ոճի նմանությունը։ «Ես այն ստացել եմ իմ ծնողներից», գրում է երգչուհին, հավանաբար ոճի ու ճաշակի զգացումը նկատի ունենալով։